Իրանը զորքերը մտցրել ումեր եւ Ադրբեջանի սահմաններին Ավետիկ Չալաբյան Համախմբում շարժման անդամ հասարակական քաղաքական գործիչ Ավետիկ Չալաբյանը Facebook-յան իրջում գրել է Սիրելի բարեկամներ երեկ մենք ցանրագույն հիշեր ապրեցինք մեր քանքում սահմանից եկող ճանապարհի լուրեր Ջերմուկի շրջափակման վտանգ Վարչապետի աթոռին կարճած անձի անհետեհ հայտարարություններ իր կողմից պատրաստվող դավաճանական նոր գործողության մասին Պաշտպանության նախարարի աթոռում պատահական հայտնված անձի անհետհեթępնումներ, որը բանակը ոչ մի բանի կարիք չունի։ ՔՊ-ը անհետացած ժողովրդական падգամավորներ, որոնցից ոչ մեկը չհամարձակվեց ժողովրդի mod դուրս գալ։ Մեր միահամուր պայքարը սակայն սկսեց իր արդյունքները տալ։ Մեր բանակը մի քանի ուղություներով կողք հակարված է հասնել։ Ներառյալ Ջերմուկի։ Գիշերը հաստատվել եւ պահպանվել է հերդատար Միրանը ձորքեր է մոտեցրել մեր եւ Ադրբեջանի ճարմաններին։ Փաշինյանը հրաཔարակապ հրաժարվեց իր հայտարարությունից։ Աջը ընդիմադիր խմբակցությունները սկսեցին Փաշինյանի անվստահություն հայտնելու գործընթացը։ Արցախի Հանրապետության նախագահը հրաཔարակապ դիստանցավորվեց Փաշինյանից։ Գնայած ցայրահեղ լարված cyana եւ բազմաթիվ սադրիչների գործունեությունը ԱԺ-ի դիմաց հնարավոր եղավ կանխել հնարավոր բախումները եւ գործընթացը տեղափոխել քաղաքական դաշտ։ Ա Այն շարունակվում է։ Ես իմ եւ իմ գործընկերները ձեզ տեղյակ պահենք հետագա плаաններից եւ զարգացումներից։ Խնդրում ենք՝ турք չտալ խոճապին, ապելությանը ողային արդյունք ստանալու գայթակղությանը, թշնամին հենց դրան է սպասում, որเปզի ջարդի մեր պայքարը։ Եթե միասնական եւ խելամիտ գործենք, քայլ առ քայլ կազատագրենք մեր հայրենիքը Թուրքից, արդեն այդ ճանապարհին ենք։ Աստված զորավիկ։ Մինչ վերջնական հաղթանակ։ Տարոն Չախոյանը Facebook-յան իր աճում գրել է։ ԱԺ-ում իր Երուիտի ժամանակ Վարչապետ Պաշինյանը ծառ հայրենով հստակասել է։ Ես իմը վերծրել եմ պատասխանատվություն գնել ցաներ որոշումների հանուն խաղաղության, բայց ցաներ որոշում չի նշանակում Հայաստանի պետական շահերին հակասող որոշում։ Մենք ուզում ենք ստորագրել մի թուղթ, որի արդյունքում մեզ <li>ը մարդ կքննադատի, կը հայհոյի, դավաճան կասի։ Նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնել։ Էլիի շնորհակալ կլինենք։ Եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29.800 կիլոմետր քարագուսի տարածքով ստանա տևական խաղաղություն եւ անվտանգություն։ Տեղեկացնեմ, որ այս բանին որևէ փաստաթուղթ չկա եւ որևէ փաստաթուղթ չի կննարկվում ստորագրման համար։ Ոմանք ու նենգորեն ուչարամտորեն քեղաթյուրելով Վարչապետի խոսքերը փորձում են երկրում ստեղծված իրավիճակում Հագա իշխանական ալիք ձևավորել։ Այնինչ Վարչապետն իր խոսքում շեշտել է, որ չի պատրաստվում ստորագրել մի թուղթ, որը կհակասի Հայաստանի պետական շահերին։ Իսկ Հայաստանի ցահմանների վրա ադրբեջանական ագրեսիայի պատգայում եւ երկրում ստեղծված այս իրավիճակում Վարչապետի խոսքերը մանիպուլացնելը եւ իշխանության զավթման նպատակով ալիք բարձացնելը ոչ այլնինչ է քան հակապետական զրիկայություն։ Ես կարծում եմ, որ պետք է մարամասն ուսումնասիրվի հավաքվածների ամբողջ պատկերը, ճարտարապետությունը եւ որտեղ է գտնվում այդ կնոպկեն։ Միաց հայտին ֆիլմիար էլեկտրոնիկի արկածները, որ ասում է՝ գուրի գուրի որտեղ է այդ կնոպկեն։ Կнопկի թերը պետք է գտնել եւ այդ կнопկեն պետք է ոչինչ ասել անմիջապես։ Որովհետեւ ամեն անգամ նման առիթներով երբ որ պատերազմ է սահմանին, այդ կнопկեն միացվում է։ Բայց այտեղ նաեւ տեսանք մենք հասկայական պահեստազորի համար նախատեսված մարդկային ռեսուրս։ Մեր փորձագետը գտնվում է սահմանի մոտ Արշան Հովանեսյանը ինքը գrarում էր, արա, ես 200 կիլոմետր հեռավորության վրա եմ, եթե մարդկա եկեք։ Հիմա բոլորը մեր հասցեներն են մังդալի Տիգին կարին Տոնոյանը զինվորական համազգեստ եւ իրան թույլա տալի մեզ սկսի քիզակավորել։ Նայեմ իմ ընտանիքին է փորձել։ Տիգին Տոնոյան ասեմ, ձեզ որ իմ زابակի քշերը գտնվել են Արցախի հարավում։ Եթե ուզում եք տեսնեք, գնացեք Արցախ եւ արցուրեք իմ زابակը Արցախում ինչովա զբաղվել է 44-ը պատերազմում։ Եթե իմ հասցենը գուզում, դուք մի պահանջեք, եթե ամուսին ունեք, ձեր ամուսինը ողի մեջ ժամանելու։ Եթե դա էլ է ձեզ չի բավարորում, իմ հասցենը այսօր գտնվում է 200 կիլոմետր հեռավորություն var եւ հյուսահանչուրից հասցան ընդք պետքա լինի։ Մեր զինված ուժերը ասոր իրենց արշավ դրված քննիը, այն ամանանով փորձում են կատարել եւ կատարում են։ Մեր բոլորի ներկայությունը, թե հոկեբանորեն, թե ֆիզիկապես, բարի երեկո սիրելի հայրենակիցներ։ Կոչեմանն բոլորով դուրս գա քիչքամ կարողanak գակ պահենք այսօրվա մեր երկրի համանادرությունը իրար հետ միասին։ ԱԺ-յում այսօր մեր հայրենակիցները հավաքված են։ Ես էլ ճանապարհորդության մեջ եմ, շուտով հասնում եմ արդեն, Հայաստանում եմ արդեն, Հայաստանի սոմանի մեջ եմ։ Ամսի 9-ին նոեմբերի ինք փաստաթուղթը գրվել է Ադրբեջանը պարտական է այդ փաստաթուղթը փաստաթուղթի իմքի վրա շարժվի, ոչ թե ի՞նչ мәս բախեցին։ Մենք ինչ պետք է անենք, որ ինքը նոր հրադադարը դադարեցնի։ Մենք պետք է պայքարենք, որ ինքը հասկանա, որ մենք պայքարում ենք, հազնվող չենք։ Հարգելի ժողովուրդ, հասկացեք։ Ինչքան ինքը այս ձևի պահանջներով հաջողության է հասնում, ընկամ մենք դժվում ենք։ Մենք մինչև ցույց չտանք, որ մենք էլ ուժ ունենք, մենք էլ արժանապատվություն ունենք։ Ինքը քելքի չի գա։ Մի հատ կրակումա պետք է մենք 5 անգամ կրակենք որ ինքը հասկանա պատասխան տվող կա այսօր Վարդենիսում ոչ մի անգամ այդքան կրակ բացողներից հետո պատասխան չեմ տվա վերջում նոր մի հատ հրետանյա կրակ է ոչ գնի այդպես զորամար զորամասթերը դայթեցրել են ինչեւ հիմա պատասխան չեն ստանում ոչ որ պետքնա ու ոչեւ հիմա էլ համոզված է այսօրվա իշխանությունը որ պետք է կատարի իրենց պահանջները ապտենս բան չի կարելի անել Մենք երկիրը կկործանենք, ամենամեծ սխալն է՝ լսել դժնամուն։ Դժնամուն, չեն լսում դժնամուն, պատասխանում են դժնամաբար, որ ինքը հասկ հարգելի ժողովուրդ, մենք պետք է պաշտպանենք մեր երկիրը։ Հասկացեք։ հասկաց, Մենք պետք Հարգելի ժողովուրդ, զանգում են տարբեր Կորմենից դա տարեցին մա էֆիրը։ Ուզում եմ ասեմ, մենք պետք է պաշտպանենք իրար այդ միասին մեր երկիրը։ Խնդրում եմ հասկացեք։ Հերիք է թեթև ձևով թե թե մտածեք։ Շատեր են մոլորված են, բայց պետք է այսօր մենք քэлքներից գլուխներից հավաքենք, որ երկիրը են կորցնում։ Այսօրվա իշխանությունը իրավունք չունի սխալներ թույլ տա։ Պետք է հետևի ամսի 9-ի ստորագրած փաստաթղթին որտեղ patriotismը վերջած է, որտեղ կանգնել են այն բոլոր այդ բոլոր ծորագրված թղթերը, այդ կետերով պետք է պաշտպանվի։ Հիմա դրանից հետո, տեսեք ինչ է կատարում, ուզում է Վարտենիսի մի քանի համայքներ վերցնի։ Մեզի կտրի Ջերմուկից, Սունիկից, մեզ Օղակի մեջ են բոլոր ձևով վերցնում, շրջապատում են։ Իրանից ուզում են բոլոր ձևիկ կտրեն մեզ։ Հասկացեք, հարգելի հայրենակիցներ, այսօր վճռական օր է, բոլորով պետք է հավաքվենք, ճուստանք, որ այս երկրի տերը ժողովուրդն է, ոչ թե մենաշնոր կառավարությունը։ Շատ կարևոր է, խնդրում եմ լուրջ ընդունեք, երիքե, տեթև մտածեք ու շատ ված են զգում այսօր, այդքան մենք հերոս տղաներ են մահանում ամեն օր, հենց իմանույնպես Վիճառներ ունենք Արունելը թածա գետնի վրա է Երևանի փողոցներում հնչում են տարբեր տեսակի երաշտություններ ամոչ չի կանոն Ձեր թասի բուրա Ձեր քաղաքը միտքը որտեղ է Խնդրում եմ միա դուշքի արեք հավաք Շուտով ես եկեմ անձես ճանապարին եմ